Բարի երեկո։ Արգանդի իջեցումը կամ արտանկումը կանանց մոտ հաճախ հանդիպող խնդիր է։ Դժվար ծննդաբերությունը, ծանր ֆիզիկական աշխատանքը կարող են արգանդի իջեցման պատճառ դառնալ, էականորեն ազդելով կնոջ կյանքի որակի վրա։ Թեմայի մասին առավել մանրամասն կզրուցենք մանկաբարձ գինեկոլոգ Անի Երեմյանի հետ։ Բարի երեկո։ Ինչ է իրենից ներկայացնում արգանդի իջեցումը։ Արգանդի իջեցումը կամ արգանդի արտանկումը կամ շեքի ճողվածքը, այսինքն ինքը ունի բազմաթիվ տերմիններ, դա ներքին սեռական օրգանների դուրս գալն է իրենց նորմալ տեղակայումից, հեշտոցից դուրս կամ դա արդեն կախված է աստիճաններից, հնարավոր է նաև հեշտոցից դուրս չգալ, բայց իջնել, իջեցում։ Բառը հենց տերմինը հուշում է։ Որոնք են արգանդի իջեցման առաջացման պատճառները։ Արգանդի իջեցման առաջացման պատճառները բազմաթիվ են եւ շատ տարբեր։ Դա կարող է լինել կնոջ շարակցական հյուսվածքի անբավարարությունը, այսինքն այդ կապանների թուլությունը, որոնք որ պահում են արգանդը ֆիքսված դիրքում։ Հնարավոր է լինել էստրոգենային անբավարարությունը պատճառը, հնարավոր է լինել պատճառ ծանր ծննդաբերությունները, բազմածնությունը, ծննդաբերությունները մեծ քաշով բալիկների, շեքի պատրվածքները, որոնք որ չեն վերականգնվել համապատասխան եւ ճիշտ ձևով։ Այդ բոլորը պատճառներ են, որպեսզի հետագայում կնոջ մոտ առաջանա արգանդի իջեցում։ Սակայն այսպես որ նայենք, արգանդի իջեցումը հնարավոր է յուրաքանչյուր տարիքային խմբի կնոջ մոտ։ Եվ պարտադիր չէ, որ կինը ծննդաբերած այո, որովհետև պատճառները, ինչպես տեսանք, բազմազան են, այսինքն հնարավոր է էստրոգենային անբավարարության հետևանքով լինի, ենթադրենք կինը մենոպաուզայի շրջանում ավելի հաճախ հանդիպում է հենց մենոպաուզայի շրջանում գտնվող կանանց մոտ, սակայն դա պարտադիր չէ։ Միջազգային գրականությունը ասում է, որ յուրաքանչյուր տարիքի կնոջ մոտ հնարավոր է այս խնդիրը հանդիպել։ Դրանից էլ տարբերում ենք նաև աստիճանները։ Այո, փուլերը եւ տեսակները։ Առաջին աստիճանը դա երբ ուղղակի արգանդի վզիկը մի փոքր իջնում է դեպի հեշտոց, հեշտոցի կեսն է հասնում, ինչեւ այսպես ասած։ Այնուհետև երկրորդ աստիճանը, երբ արգանդի վզիկը գալիս է մինչև հեշտոցամուտք եւ հնարավոր է շոշափի կինը։ Երրորդը, երբ արգանդի վզիկը արդեն դուրս է գալիս հեշտոցից, եւ չորրորդ աստիճանը, երբ ամբողջությամբ արգանդի մարմինը արտանկում է եւ դուրս է մղում հեշտոցում շոշափվում է այն։ Ինչպես է ախտորոշվում։ Շատ կարևոր է հիվանդների հետ աշխատանքում սկզբից խոսել իրենց հետ, այսինքն հուշագրի անամնեզի հավաքագրումը, որովհետև ծանր աշխատանք, ունեցած ծննդաբերությունների քանակը, ինչ քաշով բալիկներ են ծննդաբերել, ինչ գանգատներ են այլ ունեցել, որտեղ շարակցական հյուսվածքի փոփոխությունները, խանգարումները դա ոչ միայն արգանդի իջեցումներով են դրսևորվում։ Դա ամենաառաջին քայլն է, որ պետք է անել։ Այնուհետև գինեկոլոգիական զննումը գինեկոլոգիական աթոռի վրա է, դա երկձեռքանի հետազոտությունն է, որը ամենաինֆորմատիվն է, եւ այդ հետազոտության ընթացքում մի փորձ կա, հենց այդպես էլ միջազգային գրականության մեջ ասում է հազի փորձ, պետք է խնդրենք, որպեսզի կինը հազա այն դիրքում, որտեղ որ գտնվում է գինեկոլոգիական աթոռի վրա։ Հազալու ընթացքում տեսնում ենք, որքանով է դուրս գալիս արգանդը հեշտոցից։ Ինչի, որովհետև այստեղ եթե ընդհանուր պատճառները մեկ բառի մեջ ներառենք, դա որովայնի ճնշում առաջացնող պատճառներն են։ Օրինակ քրոնիկ հազը նույնպես կարող է պատճառ հանդիսանալ, երբ անընդհատ որովայնային ճնշումը մեծանում է։ Հազի միջոցով եւս մեծացնում ենք որովայնային ճնշումը եւ տեսնում ենք որքան է արգանդը դուրս գալիս հեշտոցության մուտքից։ Իսկ ինչ ախտանշաններով է հայտ գալիս։ Ախտանշանները եւս շատ տարբեր են, ինչու, որովհետեւ դա, այսպես ասած, ոչ միայն արգանդի արտանկումն է, այլ հեշտոցապատերի արտանկումն է։ Հեշտոցապատերն էլ անատոմիական ձևով առաջային պատը կապված է միզապարկի հետ, իսկ հետին պատը ուղիղ աղիքի հետ։ Եվ կարելի ասել, որ հնարավոր է առաջային պատի իջեցում, որը կառաջացնի ցիստոցելը, եւ հետին պատի իջեցում, որը կառաջացնի ռեկտոցելը։ Հնարավոր է նաեւ այս երկուսի համադրումը, ցիստորեկտոցելեի առաջացումը։ Հետևաբար առաջացած գանգատները եւս կլինեն շատ տարբեր։ Հիմնական առաջացող գանգատները ամենաառաջին դա օտար մարմնի զգացողությունն է հեշտոցում։ Դա այդ առաջին աստիճանն է, երբ կինը ուղղակի զգում է օտար մարմին, խանգարում է սեռական կյանքը, որովհետեւ հարաբերության ժամանակ լինում է դիսկոմֆորտ եւ ցավ, իսկ այնուհետեւ երբ նորից շարունակում է արգանդը իջնել եւ իր հետ, այսպես ասած, քաշ տալ միզապարկին կամ ուղիղ աղիքին, լինում են նաեւ այդ գանգատները, անմիզապահությունների զգացողություն,
խորովություն, հաճախամիզություններ, ցավեր միզելու ժամանակ, ոչ լիարժեք միզապարկի դատարկման ախտանիշներ։ Ինչ բարդություններ կարող են լինել։ Բարդություններն այստեղ արդեն ախտանիշներից ելնելով, կարող ենք ասել, որ դա սեռական կյանքը ամբողջովին խաթարվում է կնոջը, ընդհանրապես կյանքի որակը լիովին ընկնում է, որովհետև նույնիսկ ծիծաղել, հազալ, փռշտալ, այս նորմալ առօրյա գործընթացները լինում են կնոջ համար տհաճ, որովհետև յուրաքանչյուր այդ որովայնային ճնշման մեծացման ուղեկցվում է ցավով։ Ցավով ուղեկցվում է, որովհետև անընդհատ տհաճ զգացողություն հեշտոցում անընդհատ օտար մարմնի զգացողություն կա զուտ այդ պատճառով։ Ցավ լինում է սեռական հարաբերության ժամանակ, հնարավոր է նաև միզելու ժամանակ, բայց անընդհատ մեզի արտահոսքի զգացողություն են ունենում այս կանայք։ Ինչ բուժման մեթոդներ են առաջարկվում։ Բուժման մեթոդները արդեն կախված ինչ աստիճանի են փոփոխությունները։ Առաջին քայլերը շատ պարզունակ քայլեր են, որոնք հնարավոր է իրականացնել նույնիսկ տանը։ Վստահաբար գիտեմ նոր եկող սերունդը բավականին շատ լսել են կեգելի վարժությունների մասին։ Դրանք շեքի մկանների ամրացման վարժություններ են, որոնք որ նույնիսկ հնարավոր է հենց այդ վարժությունները իրականացնել եւ կանխել արգանդի իջեցման առաջացումը։ Շատ կարևոր է դա նույնիսկ այն կանայք, որոնք ունեցել են ծննդաբերություններ, ծննդաբերությունից հետո պետք է ոչ միայն մարզել ձեռքի, ոտքերի մկանները, որպեսզի վերականգնել նախկին տեսքը, այլ նաև շեքի մկանները։ Դա կեգելի վարժություններն են, համապատասխան առողջ սնունդը, որ պետք է ստանան, դա եւս շատ կարևոր է։ Այնուհետև հնարավոր մեթոդներ կան բուժման, դա ոչ վիրահատական մեթոդներից դա պեսարիների տեղադրումն է, որը որ այսպես ասած իրանք պլաստիկից գործիքներ են, որոնք որ տեղադրվում են հեշտոցում եւ մեխանիկական ձևով բարձրացվում է միզապարկը, արգանդը, բայց դրանք բուժման մեթոդներ որպես այսպիսին այնքանով չեն համարվում, որ իրանք անընդմեջ կարիք ունեն իրանց պետք է հեռացնել, լվանալ, նորից տեղադրել, այսինքն դա բավական մեծ դիսկոմֆորտ է առաջացնում պացիենտին, դա հնարավոր է ժամանակավոր լուծում լինի մինչև անցնել վիրահատական բուժմանը, որովհետև հիմնական մեթոդը դա վիրահատական վերջին քայլը դա վիրահատությունն է, վիրահատությունն էլ իր հերթին ունի տարբեր տեսակներ, հնարավոր է վիրահատել արգանդը չհեռացնելով, այն ամրացնելով եւ հնարավոր է վիրահատել արգանդը հիստերեկտոմիա իրականացնելով եւս ամրացնելով։ Կանխարգելման մեթոդներից նշեցիք վարժությունները, հա, իսկ բացի դրանցից գոյություն ունեն ուրիշ մեթոդներ։ Բացի դրանցից կանխարգելման մեթոդներից կարող եմ խորհուրդ տալ կանանց, եթե ունեն այնպիսի զբաղվածություն, որ ծանր աշխատանք են իրականացնում, եթե այնպես է, որ ունեն քրոնիկ հազ կամ ունեն որովայնային ճնշման անընդմեջ բարձրացման ինչ-որ այլ պատճառներ, անպայման հետամուտ լինեն այդ խնդիրների լուծմանը, որպեսզի այն իր հետևից չբերի այլ ավելի մեծ բարդություններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դեմքի պիգմենտային բծեր, որոնք հայտնվում են տարիքին զուգահեռ։ Դիտենք տեսանյութը եւ հասկանանք, թե ինչ է այն իրենից ներկայացնում եւ ինչպես պաշտպանել դեմքի մաշկը այս խնդրից։ Պիգմենտացիան հաճախ հանդիպող ոչ վտանգավոր խնդիր է, պայմանավորված է մաշկում մելանինի կուտակումներով։ Մելանինը պիգմենտն է, որը գույն է հաղորդում մաշկին, մազերին եւ աչքերին։ Պիգմենտացիան կարող է լինել բնածին, օրինակ պեպենները, բնածին խալերը եւ կարող է լինել ձեռքբերովի։ Պիգմենտացիայի առաջացման պատճառներից ամենակարևորը արևի ճառագայթումն է։ Դա արտահայտվում է տարիքային պիգմենտացիայով։ Կարևոր է պիգմենտացիան կանխելու համար օգտագործել արևապաշտպան միջոցներ։ Անկախ եղանակից պետք է օգտագործել տնից դուրս գալուց 20 րոպե առաջ։ Ինքը մեզ պաշտպանում է ընդամենը 2 ժամ, դրա համար 2 ժամից հետո, եթե մենք դեռ դրսում ենք գտնվում, պետք է թարմացնել արևապաշտպանը։ Երկար ժամանակ արևի տակ մնալու արդյունքում մաշկը սկսում է կուտակել մելանին։ Տարիքին զուգահեռ պիգմենտացիան կարող է առավել խորը բնույթ կրել։ Այն կանխելու համար կարևոր է հետևել նախ տնային ճիշտ խնամքին, ընտրելով հակապիգմենտային միջոցներ՝ վիտամին C, թթուներ եւ այլն։ Պրոցեդուրաներից կարող ենք կիրառել մեզոթերապիան, պլազմաթերապիան, մաշկափոխանակումը, դա կլինի քիմիական փիլինգներ կամ մեխանիկական, ինչպիսին են դերմաբրազիան եւ լազերային մաշկափոխանակումը։ Մեզոթերապիան օգտագործում է նյութեր, որոնք հենց պիգմենտը վերացնում են եւ կանխում են նոր պիգմենտի սինթեզը։
Պիգմենտացիայի առաջացմանը կարող են նպաստել նաև այլ պատճառներ՝ հորմոնալ խանգարումներ, հղիություն, որոշակի դեղորայքների, ինչպես նաև հակաբեղմնավորիչների օգտագործման արդյունքում։ Ինչ քանակությամբ եւ ինչ տեսակի հեղուկ առաջարկել երեխաներին։ Այս հարցերին կպատասխանի բժիշկ դիետոլոգ Լիդիա Այվազյանը։ Բարի երեկո։ Ողջույն։ 2020 թվականին մանկաբույժները հրապարակեցին նոր ուղեցույց ինչ ըմպելիքներ, ոչ թե ուտելիքների մասին, այլ խմելիքների մասին։ Այո։ Իսկ այդ ուղեցույցները կներեք, շուտ-շուտ է փոխվում։ Սովորաբար 5 տարին մեկ պետք է փոխվի եւ վերջինը կարծեմ հենց 2015 թվականին էր դուրս եկել։ Ամեն 5 տարին մեկ։ Այո, կախված նրանից թե ինչ նորություններ ունեն։ Օրինակ ԱՀԿ-ի ուղեցույցները փոխվում են 10 տարին մեկ։ Ամերիկյան ասոցիացիաներինը նորից 5 տարվա դիետոլոգիական ուղեցույցները փոխվում են 5 տարին մեկ, այսինքն կախված նոր ուղեցույցով 2020 թվականին։ Այո, եւ դեռևս 5 տարի այսպես է առաջարկելու երեխաներին։ Ինչ առաջարկել խմել եւ ինչ քանակով։ Եկեք առաջինը սկսենք ինչ չի կարելի, ինչ չի կարելի հատվածը անցնենք, հետո հասկանանք ինչ քանակով կխմենք։ Ուրեմն երեխաներին չի կարելի առաջարկել քաղցրեցված եւ արոմատիզացված կաթնաթթվային մթերքներ։ Դրանք յոգուրտներն են սովորաբար, որովհետև շատ մեծ քանակությամբ շաքար են պարունակում։ Սովորական ըմպելի յոգուրտների մեջ 100 մլ-ում մինչև 7 գրամ շաքար կարող է լինել, իսկ մենք գիտենք, որ մինչև 2 տարեկան երեխաներին շաքարը չի թույլատրվում ավելացնել։ Հաջորդը երեխաներին չի կարելի տալ կոֆեին պարունակող ըմպելիքներ, դրանց մեջ է նաև մտնում ուշադրություն թեյը։ Երեխաներին մինչև 5 տարեկան ոչ մի տեսակի թեյ չի կարելի։ Հատուկ երեխաների համար թեյերը նախատեսված արդեն, այո, նրանց մեջ չի պարունակվում։ Այո, չի պարունակում կոֆեին բնականաբար, իսկ սովորական են պակետիկներով թեյերը բնականաբար պարունակում են կոֆեին եւ իրենց չի կարելի երեխաներին տալ։ Պետք է հիշեցնեմ, որ կոֆեին են պարունակում նաև որոշ գազավորված ըմպելիքներ, դրա համար այդտեղ եւս ուշադիր ենք լինում։ Բնականաբար քաղցր լիմոնադներ եւ քաղցր գազավորված ըմպելիքներ, ինչպես նաև տուփերի մեջ բնական հյութեր եւս չի թույլատրվում, որովհետեւ էլի մեծ քանակությամբ շաքար են պարունակում։ Չի կարելի մեջ են մտնում նաև բուսական կաթերը, որովհետեւ այստեղ ոնց որ այսպես է գնում, հա, ոչ թե ինչ որ վնաս կտան բուսական կաթերը երեխային, նրանք չեն այո, նրանք չեն օգուտ չկա դրանցից։ Ոչ չեն փոխարինի երեխայի համար շատ կարևոր կաթը, որը որ տալիս է ինչպես սպիտակուց, այնպես էլ կալցի նյութը, հա։ Մյուսը, որ չի կարելի երեխաներին առաջարկել, շատ հաճախ ծնողները ավելի շատ հոգ տանելով երեխաների մասին որոշում են շաքար չտալ երեխաներին եւ շաքարափոխարինիչներ օգտագործել։ Պետք է նշեմ, որ նույնպես մինչեւ դպրոցահասակ երեխաներին լրիվ արգելված է շաքարափոխարինիչները, որովհետեւ ոչ մի ձևով ուսումնասիրված չի, թե երեխաների օրգանիզմի վրա ինչպիսի ազդեցություն է թողնում շաքարափոխարինիչը։ Շաքարափոխարինիչները անգամ, եթե դրանք շատ բնական են, հայտնի ստևիան եւ գետնանուշի օշարակը եւս չի կարելի երեխաներին, այնպես որ ուշադիր եղեք հարգելի ծնողներ։ Եվ այդ չի կարելի ցանկում ես էլ իմ կողմից մի բան հիշեցնեմ, որ կոմպոտներն էլ եթե տան պատրաստած չեն, եթե խանութից ենք գնում, նրանք էլ իրենց մեջ պարունակում են ահռելի քանակությամբ շաքար։ Մենք չմոռանանք, որ տան կոմպոտները եւս պատրաստում ենք մեծ քանակությամբ, բայց երբեմն կարող ենք շաքարավազ չլցնել, այո, եւ տալ երեխաներին։ Իսկ հիմա եկեք հասկանանք ինչ տալ։ Այստեղ առանձնացրել ենք տարիքային խմբերը եւ ըստ տարիքային խմբերի հասկանանք ինչ է կարելի երեխաներին խմել, ինչ չի կարելի։ Եվ այսպես 0-ից 6 ամսական երեխաների համար խորհուրդ է տրվում բացի կրծքի կաթից եւ կաթնախառնուրդից ուրիշ ոչ մի ըմպելիք չտալ։ Այստեղ նաև տեսնում ենք, որ ջուր չկա, ուշադիր ենք լինում։ Կրծքի կաթի մեջ պարունակում է ջուր, որը բավարար է երեխայի համար։ Ահա, անցանք 6-ից 12 ամսական։ Այո, այստեղ կա կաթը, կաթնախառնուրդը, քանի որ այստեղ ավելանում է նաև հավելյալ սնունդը, երեխային անհրաժեշտ է նաև ջուրը։ Առնում ենք երեխայի համար համապատասխան բաժակ եւ սկսում ենք առաջարկել ջուր։ 12-ից, այսինքն 1-ից 2 տարեկան, եկեք այսպես ասենք, այստեղ արդեն կարող են ավելանալ, կաթը էլ չենք հաշվում, կաթնաթթվային մթերքները,
այսինքն կովի կաթը, այսպես ասենք, եւ նրանից պատրաստված մթերքները, մածունը, կեֆիրը, կատնաշորը եւ արդեն թարմ քամված հյութերը։ Այս սրանք մրգերի եւ բանջարեղենների մեր ձեռքով քամված հյութերն են։ Ես առաջարկում եմ այս ջուրը այսպես միանգամից փոխանցենք, որ հասկանանք, որ ջուրը հարկավոր է։ Այո, եւ այն երեխաները, ովքեր որ կաթ են ուտում, կրծքի կաթ կամ կատնախառնվող, դեռ կարող է մնալ։ Այստեղ ավելանում է, ուշադիր ենք լինում, որ չափը հատուկ ընտրված է 120 մլ-ից ոչ ավել օրվա ընթացքում, բայց խորհրդի վերջում գնում է, որ միրգը ավելի նախընտրելի է, քան իրենից քամված հյութը։ Բայց եթե երեխան սիրում է կամ դուք ուզում եք առաջարկել երեխային բազմազանության համար ինչ-որ մի մթերքի, ինչ-որ մի միրգ բանջարեղենի հյութ, կարելի է 120 մլ-ի չափով երեխային տալ։ Եվ 1-ից 2 տարեկան երեխաներին արդեն ավելացնում են կատնաթթվային մթերքներ, դրանք անհամ յոգուրտներն են, կեֆիրները, մածունները, եւ եւս 120 մլ-ի չափով երեխայի սննդակարգում անպայման արդեն պետք է լինի, որովհետեւ շատ օգտակար է երեխայի համար։ Ջուրը եւ կաթը այստեղ մնում են։ 2-ից 3 տարեկան երեխաների համար կատնաթթվային մթերքների քանակությունը մեծանում է, այստեղ հատուկ մածուն ենք դրել, որ ուշադիր լինեք որն է, որովհետեւ կաթն ու կեֆիրը շատ չեն տարբերվում տեսքով իրարից 450 մլ-ի չափով մեկ օրվա ընթացքում խորհուրդ է տրվում ավելացնել։ Այդ մոտավորապես 2-ից 3 բաժին կատնաթթվային մթերքներ են։ Մի անգամ կարա լինի կաթը, մի անգամ կարա լինի մածունը, մյուս անգամ կարող է լինել թթվասերը կամ օրինակ կեֆիրը, հա? Ըստ ձեր ընտրության։ Այո, եւ այստեղ մի քիչ ավելանում է թարմ քամված հյութերի քանակությունը մինչեւ 150 մլ։ Եվ 4-ից 5 տարեկան երեխաների համար, որտեղ կատնաթթվային մթերքները 600 մլ են, ամեն մեկը 200-ականով լցրել ենք այստեղ կեֆիր մեր դեպքում եւ մինչեւ 200 մլ թարմ քամված հյութեր են մրգերի եւ բանջարեղենների։ Եվս մեկ անգամ կրկնենք, որ միրգն ու բանջարեղենը ավելի նախընտրելի են երեխայի համար, որովհետեւ պարունակում են չմարսվող բջջանյութ, որը շատ կարեւոր է երեխայի աղիների միկրոբիոտայի համար, բայց մեկ-մեկ կարելի է նաեւ դրանցից քամված հյութերը տալ։ Այստեղ տեսնում ենք, որ չկային քաղցր գազավորված ըմպելիքները, խանութից գնված տուփերով հյութերը եւ կոմպոտները։ Դե ինչ, կարծում եմ բոլորին արդեն պարզ է դառնում եւ վերջին հարցը թե ինչ քանակությամբ հեղուկ պետք է երեխան խմի օրվա ընթացքում։ Եկեք 4-ից 5 տարեկան երեխաների մասին խոսենք։ Այստեղ նորից ուշադրություն ենք դարձնում նրան, որ երեխաները ծարավի զգացողությամբ պետք է խմեն հեղուկ։ Ուղեցույց կար, այս վերջին ուղեցույցի մեջ ջրի քանակությունը չկար, բայց ուղեցույց կար 800-ից 1000 մլ 4-ից 5 տարեկան երեխաներին առաջարկել, բայց նորից մայրիկների ուշադրությունը պետք է դարձնեմ նրան, որ պետք է անպայման երեխային հարցնել ամեն անգամ արդյոք ծարավ է թե ոչ, որովհետև շատ հաճախ երեխաները կարող են իրենց սիրուն շշի պատճառով շատ ավելի հեղուկ օգտագործել, չգիտեմ, երեխաներ են լինում, որ կուլերը նոր է գալիս տուն եւ իրանք անդադար խմում են առանց ծարավի զգացողության, ուղղակի իրենց հավես է։ Մենք պետք է մանկուց սովորեցնենք, որ պետք է հետևել ծարավի զգացողությանը եւ անպայման նախ մենք ջուր խմելուց անպայման բարձրաձայն ասենք, օ, ես ինչ ծարավ է եւ ոնց հագեցա ջուր խմելուց եւ երեխային անպայման հարցնել, արդյոք ինքը ծարավ է թե ոչ, որովհետև տարբեր երեխաներ տարբեր ակտիվություն ունեն եւ բնականաբար ակտիվության ընթացքում մենք կորցնում հեղուկներ եւ հենց նույն երեխան կարող է տարբեր օրերին տարբեր ակտիվություն ցուցաբերել, արևի տակ ավելի երկար կամ ավելի քիչ գտնվել եւ իրան ավելի շատ կամ քիչ հեղուկ ֆիզիկական ակտիվությունը ինչքան շատ է լինում օրվա ընթացքում։ Տարածքի ջեռուցումից կախված գոլոշացումը մեր մաշկից ավելի շատ է լինում, բնականաբար երեխան վազվզեց, գոլոշացումը շատ եղավ, իրան ավելի շատ պետք եղավ։ Մենք պետք է սովորացնենք մեր երեխային, որ հետևի ծարավի զգացողությանը, որ ինքը ստաբիլ քանակությամբ հեղուկ չխմի, այլ փոփոխվող պայմաններին համապատասխան ինքը զգա ինչքան է իր օրգանիզմին պետք։ Շնորհակալություն Լիդիա։ Հաջողություն։ Փոքր կոնքի գերձայնային հետազոտություն։ Հետազոտություն, որը հայտնաբերում է փոքր կոնքի օրգանների հիվանդությունները։ Փոքր կոնքի օրգանների սոնոգրաֆիան կանայց մոտ բնակչության կողմից ամենապահանջված հետազոտություններից մեկն է, որը կատարվում է արագ եւ անցավ եւ թույլ է տալիս ստանալ մեծ քանակությամբ ինֆորմացիա փոքր կոնքի օրգանների պաթոլոգիայի մասին։ Մեր կլինիկան կատարում է երկու տիպի հետազոտություն, առաջինը տրանսաբդոմինալ հետազոտությունն է, որը կատարվում է որովայնային առաջնային պատի միջոցով,
Այն կատարվում է լցված միզապարկի պայմաններում։ Դրա համար կինը պիտի մոտ մի ժամ առաջ, հետազոտությունից առաջ, խմի մի լիտր ջուր եւ չմիզի։ Այս հետազոտությունը շատ կարևոր է, թույլ է տալիս տեսնել փոքր կոնքի օրգանների տեղակայումը, միզապարկի պատերի վիճակը, միզապարկի գոյացություններ, քարեր եւ այլն, եւ գնահատել վերարտադրողական օրգանների տեղակայումը, այնտեղ գտնվող գոյացությունների առկայությունը եւ այլն։ Երկրորդ տիպի հետազոտությունը, որը կոչվում է տրանսվագինալ, նա կատարվում է ներհեշտոցային տվիչի միջոցով, իհարկե այս հետազոտությունը ավելի բարձր ինֆորմատիվություն ունի եւ արդեն թույլ է տալիս մեզ ավելի մանրամասնորեն հետազոտել արգանդը, հավելումները, ավելի ուշադիր ուսումնասիրել արգանդի լորձաթաղանթը։ Պետք է ասել, որ այս հետազոտությունը օգտագործում է նաև հղիության հայտնաբերման եւ մոնիտորինգի ժամանակ, լայն կիրառում ունի անպտղության դիագնոստիկայի մեջ, թույլ է տալիս մեզ մոնիտորինգ անցկացնել ֆոլիկուլյար ապարատի զարգացման եւ այլն։ Գերձայնային հետազոտությունը ունի համարյա ոչ մի հակացություններ, քանի որ սա ճառագայթ չի, այլ ձայն է, աշխարհում չկա հայտնաբերված ազդեցություն գերձայնի նույնիսկ պտղի վրա։ Այնպես որ բոլոր մարդիկ, ովքեր ունեն գանգատներ, պետք է հնարավորինս շուտ դիմեն բժշկի եւ անցնեն այդ հետազոտությունը։ Իսկ ընդհանրապես կանանց, որոնք չունեն նույնիսկ գանգատներ, տարին մեկ խորհուրդ է տրվում անցկացնել այս հետազոտությունը։ Հատուկ հղիների համար նախատեսված մարզումները եւ վարժությունները օգնում են ապագա մայրիկներին ավելի լավ ինքնազգացողություն ունենալ եւ հղիությունը ընթանում է ավելի թեթև։ Եվ այսպես առողջ ապրելակերպի տաղավարում ֆիթնեսի եւ լողի մարզիչ Մանանա Վարդանյանի հետ միասին այսօր ցուցադրելու ենք մի քանի վարժություններ, որոնք նախատեսված են հատուկ հղիների համար եւ ամենակարևորը վտանգավոր ոչինչ չի պարունակում այդ վարժությունների մեջ։ Ինչու է այդքան կարևորվում ֆիզիկական ակտիվությունը հենց հղիների համար։ Նախ առաջինը պետք է հղիները կարևորեն, որ իրենք հիվանդ չեն։ Իրենք ուղղակի հղի են, իրենք շատ հիանալի վիճակում են գտնվում, սպասում են համբերատար իրենց բալիկին։ Ու այդ ընթացքը պետք է ճիշտ կազմակերպել, որ օրգանիզմը պատրաստ լինի, ուժով լինի եւ ծննդաբերության ժամանակ եւ արդեն բալիկին դիմավորելիս։ Մեկ անգամ եւս ասենք, որ այս վարժությունները հատուկ նախատեսված են հղիների համար եւ անվտանգ են, որովհետեւ ինչքան էլ հղին պատկերացնում է, որ հիվանդ չէ, բայց յուրաքանչյուր վարժություն անելիս շատ այսպես զգուշավոր են, վախենում են երեխայի առողջության համար, հանկարծ չվնասեն։ Այո, նայեք, այսօր ես վարժություններ ցույց կտամ բոլոր նրանց համար, ովքեր հղի են, կարող են կատարել նաեւ հետծննդաբերական շրջանում գտնվող աղջիկները։ Եվ մի բան էլ կուզեմ ավելացնել, որ եթե աղջիկները, կանայք, ովքեր պատրաստվում են ծննդաբերությանը, իրենք սկսել են մարզվել հղիության ընթացքում, կարող են այս վարժությունները կատարել, այսինքն թեթև իհարկե միայն բժշկի թույլտվությունից հետո դա էլ նշենք, որովհետև ուղղակի վերկենալ ու փորձել այսօր ես պարապելու եմ, չէ, այդպես չենք անում, պետք է նախ բժշկի թույլտվությունը լինի, որից հետո նոր սկսենք պարապել, իսկ այն աղջիկները, ովքեր մարզվել են հղիությունից առաջ, հանգիստ կարող են իրենց վարժությունները շարունակել անել, իհարկե այստեղ շատ լավ կլինի, որպեսզի բժշկի եւ մարզիչի կապը լինի, որ արդեն կարողանան։ Դա կլինի իդեալականը։ Իսկ արդյոք կա հատուկ ինչ-որ ամիս կամ շաբաթ հղիների համար, որ այս շաբաթեկանից հետո հնարավոր է կատարել վարժություն թե հենց առաջին իսկ օրվանից։ Եթե մարզվել են մինչև հղիանալը, կարող են հանգիստ շարունակել, եթե բժիշկը հակացություն չի տվել։ Իսկ եթե նոր են սկսելու, ցանկալի է առաջին 12 շաբաթից հետո երկրորդ եռամսյակում նոր սկսեն մարզումները։ Կարծում եմ արդեն մի փոքր պատկերացում կազմեցինք, թե երբվանից պետք է մարզվեն հղի կանայք եւ կարող ենք միանգամից ցուցադրել։ Շատ լավ։ Ամենապարզ վարժությունը, որ եւ
հիմքային վարժություն, հա, բոլոր մկանների համար դա կքանիստ վարժությունն է, որը մենք սովորաբար կատարում ենք ոտքերի այս բացվածքով, բայց հղիության ժամանակ խորհուրդ ենք տալիս ավելի ոտքերը դնել լայն, թաթերը ուղղել դուրս եւ կատարել կքանիստը արդեն կոնքը բաց վիճակում։ Սա վարժություններից մեկն է, որը որ օգնում է, մենք գիտենք, որ կանանց կոնքը բավականին ճկուն է դառնում հղիության ժամանակ, որ պատրաստվի արդեն ծննդաբերությանը, եւ այդ ժամանակ պետք է որ մենք կոնքը կարողանանք հնարավորինս ճկել, հա։ Դրա համար մենք պետք է պարապմունքի մեջ, բացի մկանային աշխատանքից, նաեւ օգտագործենք վարժություններ, որոնք օգնելու են, որ կոնքի էլաստիկությունը ավելացնի։ Ես այսօր մի քանի վարժություն ցույց կտամ։ Եվ ասում են, որ ծննդաբերությունն էլ ավելի հեշտ է անցնում, երբ կինը մարզված է լինում։ Հաջորդ վարժությունը ցույց տամ մկանների համար, հետո նորից կանցնենք արդեն կոնքի համար։ Պարկում ենք հատակին եւ բարձրացնում ենք կոնքը վերև եւ ներքև։ Այս վարժությունը նույնպես հանգիստ կարող են կատարել հղիները, կապ չունի, որ եռամսյակում են։ Մեջքի ցավերը Հա, մեջքի այս վարժությունը ինքը օգտակար է եւ որովայնի համար, հա, պատրաստում է կոնքի հատակի մկանները եւ մեջքի համար եւ նստամկանների համար, ինչպես նաեւ ածրի հետևի մկանների համար, իրենք համալիր վարժություններ են։ Մի վարժություն, որ ուզում եմ ցույց տալ, որ կարող են կոնքի համար օգտագործել, որովհետեւ շատ կենտրոնանում են ուղղակի մկանային վարժությունների, բայց մոռանում են, որ մենք գործ ունենք կատարելու կոնքի հատվածում, ոտքը դնում ենք մի փոքր դուրս, ոչ թե ուղիղ մեր դիմաց, այլ մի փոքր դուրս եւ կոնքը հրելով, ծունկը հրելով դեպի թաթը եւ բացելով մի քանի շարժում կատարում են։ Օրվա մեջ հանգիստ կարող են կատարել մի քանի անգամ, ոչ մի դժվարություն չի պահանջում եւ միանշանակ օգուտից բացի վնաս չի տալիս։ Իհարկե երկու ոտքով ենք կատարելու, անպայման մի ոտքը կատարելուց հետո մյուսն ենք անելու։ Ու հաջորդ վարժության համար ձեռքերը դնում ենք հատակին, անկյունը պահում ենք 90 աստիճան եւ մեջքը կորացնելու ենք եւ մի փոքր արտակորելու ենք։ Այս վարժությունը բավականին օգտակար է նրանց համար, ովքեր ունեն մեջքի ցավեր, այսինքն այս դիրքում ավելի հանգիստ է լինում եւ լարումը պակասում է։ Եվ այս վարժություններին հասկանում ենք, որ չի կարող նաև խանգարել փորը։ Հա, բոլորը նախատեսված են այդպես ճիշտ։ Այո, հանգիստ կարող են կատարել։ Եթե կունենան մեջքում լարում, կարող են հանգիստ այսպես գնալ հետ, լավ, ձգումներ կատարել։ Ձգումներ կատարել, կարող են բարձ դնել կամ աթոռ դնել, որոշակի հարմարանք, որը բարձր կլինի։ Կարող են գնդակ ունենալ, մեծ գնդակները նստեն, ցատկեն գնդակների վրա, ձեռքերը գնդակների վրա դրած կամ հատակին, կամ բարձրության վրա նորից կոնքով հետ ու առաջ շարժումները եւ մեջքը կհանգստացնեն եւ այս հետ ու առաջ շարժումներով նաեւ նորից կաշխատեն կոնքի մկանների համար եւ կոնքի հատակի մկանների համար եւ կոնքի բացվածքի համար։ Իսկ արդյոք կարևոր է հղիների համար օրվա որ ժամին կատարել այս վարժությունները։ Վարժությունների կատարման համար ժամանակ չկա, ուղղակի պետք է ուշադրություն դարձնեն, որ սնունդի ընդունումից անմիջապես հետո չմարզվեն, այլ անցնի մոտավորապես ժամ-ժամկես ժամանակ, որ հանգիստ լինի ստամոքսը ու հանգիստ կատարվի։ Այրոց չառաջանա այդ դեպքում։ Այո, միանշանակ։ Այսքանն էին վարժությունները։ Կարող են այսքանից սկսել, հետո արդեն աստիճանաբար ավելացնել, այսինքն այս վարժությունները հանգիստ կարող են կատարել չմտածելով, որ իրենք հղի են, կարելի է, չի կարելի։ Բոլոր վարժությունները կարելի է կատարել, ուղղակի իրենց ավելի հեշտացնելով։ Օրինակի համար կարող են նույն հանգիստ մեկ ոտքով կքանիստ վարժությունը կատարել, եթե բալանսի խնդիր ունենք, կարող ենք բռնվել որոշակի հարմարությունից ու հանգիստ կատարել շարժումը։ Նույնը կարող են կատարել հանգիստ քայլելով հետ։ Այսինքն ոչ մի խնդիր չկա վարժության կատարման։ Բոլոր վարժությունները կարող ենք փոխարինել կամ ձևափոխել հղին հարմարացնելով։ Եվ մի քանի խորհուրդ հղիներին, թե շաբաթական քանի անգամ պետք է մարզվեն եւ տևողությունը։ Պարապմունքների տևողությունը հանգիստ կարող է լինել մոտավորապես 30-ից 45 րոպեի չափ, որ չլինի շատ հոգնածություն չառաջանա, հետո նորից հիասթափվեն մարզումներին, իդեալական 30-ից 45 րոպեն է։ Շաբաթական 3 անգամը շատ լավ կլինի, բայց հանգիստ կարող են, այո, դա պարտադիր, հանգիստ կարող են մինչև 5 անգամ պարապել։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալ։
Յոդը բնական միկրոտար է, որն անհրաժեշտ է վահանաձև գեղձի բնականոն աշխատանքի համար։ Ինքնուրույն ճանապարհով յոդը մեր օրգանիզմում չի սինթեզվում։ Անհրաժեշտ պաշարը ստանում ենք ճիշտ սննդակարգի եւ ջրի միջոցով։ Յոդի մեծ քանակ կա ծովամթերքի մեջ, հիմնականում ծովախեցգետին, ձկներ, միդիաներ, բանջարեղեններից լոլիկի մեջ կա, գազարի մեջ, ճակնդեղի, սպանախի, ինչպես նաև ընկույզի մեջ է բավականին մեծ քանակություն պարունակում։ Մասնակցում է էներգիայի նյութափոխանակությանը, սպիտակուցների, ճարպերի, մարմնի ջերմաստիճանի նյութափոխանակությանը։ Յոդի մեծ պաշար կա ջրային ռեսուրսով հարուստ երկրներում։ Օրգանիզմում դրա պակասի դեպքում կարող են առաջանալ վահանաձև գեղձի լուրջ խնդիրներ, դեպրեսիաներ, մտավոր զարգացման խանգարումներ, մինչև անգամ անպտղություն։ 60%-ը պարունակվում է, պահվում է հենց վահանաձև գեղձում։ Վահանաձև գեղձը արտադրում է թիրոքսին հորմոններ, որը կարգավորում է մեր մարմնի հիմնական նյութափոխանակության ֆունկցիան, այսինքն մեր սրտի աշխատանքը, ճիշտ ճնշումը արյան, մարմնի ջերմաստիճանը, քաշը։ Յոդի պակասի դեպքում հնարավոր ախտանշաններից են քաշի ավելացում կամ նվազում, մարմնի ջերմաստիճանի փոփոխություններ, ընկալման դժվարություն։ Վահանաձև գեղձի ցանկացած խնդրի դեպքում պետք է ստուգել նաև օրգանիզմում յոդի քանակը։ Կա տարածված կարծիք, որ հղի կնոջ փորի կառուցվածքը կարող է վկայել երեխայի սեռը։ Օրինակ, եթե կլոր է, աղջիկ է, եթե երկարավուն, ապա տղա։ Իրականում սա պարզապես միֆ է, քանի որ հղի կնոջ փորի կառուցվածքը պայմանավորված է նրա անատոմիական առանձնահատկությամբ։ Առողջ եղեք, կհանդիպենք։